Համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամը դեժավյու է տնտեսագետների համար ու խանութպանների։ Ազգը նորից պարտքով է ապրում։ Ամեն ինչ մնաց այս դժվար դեպրեվի մեջ։ Իրացնել ու վաճառել այս խնդիրն ունեն բոլորը, նույնիսկ հայկական կոնյակն այսօր հնանում է իրենից անկախ։ Կրիզիսը։ Շրջվել դեպի նոր հորիզոններ, արևը նոր աշխատատեղերի ու էներգիայի աղբյուր։ Ինքը հավաքում ամբողջ էներգիան մի կետում։ Հայ գիտնականների հակաճգնաժամային բիզնես պլանը արևային մարտկոցներ, թեթև, հասանելի ու մոբիլ։ Բազացելի հաշվառման արևով Հայաստանը խնդիրների ու հնարավորությունների խաչմերուկում, մեր ազգային դրամի պատասխանը ճգնաժամին։ Թե որ դու ինչ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Ճգնաժամ, փորձ և փորձանք։ Մարդիկ երևույթներն ու դեպքերը լրագրողական ինքնօրինակ տեսանկյունից բարի երեկո, դուք դիտում եք հատուկ ռեպորտաժը։ Քիչ էինք մտածում փողի մասին, հիմա էլ ազգովի անհանգստանում ենք։ Ֆինանսատնտեսական ճգնաժամը դարձել է քաղաքականության և եղանակի թեմաների պես, անվերջ կարելի է խոսել։ Խոսելը կխոսենք, բայց ամենօրյա ֆինանսական լուրերը հիշեցնում են պատերազմական հաղորդագրությունների, տնտեսական զարգացումների մասին կանխատեսումները, ստվերում են թողել օթերևութաբաններին ու նույնիսկ ինքնակոչ գուշակներին։ Ճգնաժամը Երևանում այդքան արագ չզգացվեց, որքան մարզերում։ Հանքարդյունաբերությունը, որ պահում էր Սյունիքը, Լոռին, մեր հարկային մուտքերը, առաջին ալիքի հարվածի տակ հայտնվեց։ Ագարակը, Քաջարանը, Ալավերդին, այնինչ արտահանում էինք, ջրիգին դարձավ ու փոշիացրեց աշխատատեղեր։ Մանու Իրիցյանը գնացել է այդ հետքերով տեսնելու, ինչպես են մարդիկ ապրում ճգնաժամի առաջին ալիքից հետո։ Նա դեռ ճանապարհին էր, երբ Ալավերդու պղնձաձուլարանը հայտարարեց. դեռ 3 ամիս աշխատելու են։ Փորձելով ներկայացնել, բայց չվախեցնել, Մանուն նաև զրուցել է նրանցից, ովքեր ճգնաժամը համարում են պատե առիթ նոր տեսակի ու սերնդի արդյունաբերություն կառուցելու համար։ Ալավերդու ամենահայտնի մթերային խանութն է։ Այստեղ հացը, ձեթը, ձուն ապարիկ են տալիս։ Դրամի փոխարեն շրջանառվում է գնորդի անուն ազգանունը։ Վերջին տվյալով բնակիչների ընդհանուր պարտքը 1,174,455 դրամ է։ Ալավերդին ճանաչում է Տիկին Հրանուշին որպես փաստացի իշխանություն, քաղաքի ընդհատակյա ֆինանսների կառավարիչ։ Ապարիկի Տետր Մանուշ ջան, խնդրում եմ 10։ Տետր համարակալածը 97 էջում, բայց 97 էջում անգամ 3 մարդ կա գրված, ասենք Մարինե, Նվեր, Զավեն։ Ճգնաժամի մասին ալավերդիներն առաջին անգամ իմացան, երբ Հրանուշն իր մեծ ու լուսավոր խանութը տեղափոխեց մի ստվերոտ անկյուն։ Հենց փակվեց Ալավերդու հանքը և հարստացուցիչ ֆաբրիկան, Հրանուշը գուժեց, ճգնաժամն արդեն Ալավերդիում է։ Կարող եմ ցույց տալ իր գործարանի կտրոնը, քարտը, համարը, որ վստահեմ իրեն, քանի որ ուղիղ 8 ամիս է, այդ կինը չի կարողանում իր 49,000 դրամը վճարի։ 8 ամիս է գալիս է յուրաքանչյուր ամիս 7,000, 3,000, խնդրում եմ, ասում վերցրու Տիկին Հրանուշ։ Այս աշխատավարձին միասին գնանք, բայց գնում ենք, ինք աշխատավարձ չունի։ Հրանուշը կատակում է, սա իր մատյան անհուսալիությանն է։ Եվ ամեն ինչ մնաց այս դժվար դեպրեվի մեջ։ Նոյեմբերին 400 ալավերծու գործարանի տուն ուղարկեցին, աշխատանք չկար։ 1000 հոգանոց կոլեկտիվից 600-ը դեռ կանոնավոր աշխատավարձ է ստանում։ Պղնձազուլարանները ամբողջ աշխարհում ձգտում են իրենց հզորությունների բազմապատկման, արտադրական կարողությունների արդիականացման։ Այնինչը Ալավերդու պարագայում հաշվի առնելով արտադրականության բավականին փոքր մակարդակը, ըստ էության հնարավոր չի։ Այս պղնձակտորը կշռում է 750 կիլոգրամ։ Ալավերդիներն ամենաքիչը 30-35 կտոր օրական կարող են արտադրել։ Լորեցիները զարմանում են, ինչպես Լոնդոնի բորսայի ձեռքը գնաց պղինձը ջրիգին դարձնել։ Այստեղ իհարկե հիմնական ազդեցությունը դա հենց միջազգային ճգնաժամի ազդեցությունն է, որովհետև հանքը և ֆաբրիկան ի տարբերություն պղնձաձուլարանի իրենց վրա ուղղակիորեն զգում են պղնձի գների անկման ազդեցությունը։ Ճգնաժամը կախվեց նաև Ալավերդու ճոպանից։ Տոմսարկղի երբեմնի հերթերը նոյեմբերյան մի առավոտ ցրվեցին։ Հիմա, ինչպես ավտոբուսում, պիտի սպասես, մինչև ուղևոր հավաքվի։ Շատ քիչացել այն ինչ այլոց։ Երևակայ 200 հոգի, 200 հոգի ասենք, որ հիմնականում այդ ճոպան զավոդում աշխատողներն են, որ երթևեկում են։ Ճոպանուղի սարահարտն Ալավերդուն կապող ամենաէժան միջոցն է, և չնայած դրան երթևեկողների թիվ նորեցոր պակասում է։ Ճոպանուղին աշխատելու է, խոստացան մեզ, եթե նույնիսկ գործարանի ծուխն այլևս դուրս չգա։
Ալավերդուց ընդամենը 30 կիլոմետր հեռու Թեղուտն է։ Լորվա անտառների իսկական տերերը ականջ են կախում մայրաքաղաքից հնչող էկոգույժերին, մինչդեռ անտառային լռությունն այլևս խախտված է։ Հանքավայրերը կշահագործվեն, իսկ ալավերդցիները կստանան աշխատանք։ Թեպետ մենք համարում ենք պղինձ արտադրող խոշորագույն երկրներից մեկը, այնուամենայնիվ մեր կողմից արտադրվող պղինձը կազմում է մոտ 20-22 հազար տոննա տարեկան։ Դա հանրապետության բոլոր արդյունահանող ընկերությունների կողմից արտադրված պղինձի քանակն է։ Թեղուտի թողարկումից հետո միայն Թեղուտը, միայն այդ հանքավայրը կարտադրի տարեկան մոտ 30 հազար տոննա պղինձ։ Հանքավայրն արդեն հետախուզվել է, հորատվել ավելի քան 200 անձկ։ Ենթադրվում է տարեկան կորզել 30 000 տոննա պղինձ և 1000 տոննա մոլիբդեն, ավելի քան 160 միլիոն դոլարի արտահանում։ Մինչև 2000 աշխատատեղով շինարարությունը կտևի 3 տարի։ Գործարկումից հետո այստեղ կաշխատի 1400 մարդ։ Նախատեսված ֆինանսավորումը պետք է ստանան 2008 թվականից, չստացվեց և մինչ օրս էլ մենք սպասում ենք, հուսով ենք, որ այն վերջապես կստացվի, սակայն այս ընթացքում շինական աշխատանքները հունի մեջ են, չեն դադարել և 3 խոշոր հատվածներում կատարվում են շինական աշխատանքները։ Ոչ թե ֆինանսական, թեև դա էլ կա, բայց արտադրական խնդիրներ ունի երկրի մեկ այլ հսկան՝ կոնյակի գործարանը։ Այն ապրում է արդեն երկրորդ ճգնաժամը, առաջինը ԽՍՀՄ փլուզման ժամանակ էր։ Տակար չի ազատվում, այն տեխնիկական պրոցեսը, որ սպիրտը թորվում է, պետք է ինչ-որ մի տեղ պահեստավորել, դրանից հետո հիմա կգա նոր խաղողի գնման, այսինքն արտադրական պրոցեսներն այսօր մեզ ավելի շատ են անհանգստացնում, քան զուտ ֆինանսա կոմերցիոն բաղկացուցիչը, որը կրիզիսը։ Գործարանի արտադրանքի սպառման աշխարհագրության ամենամեծ ծավալը 90%, բաժին է ընդդում Ռուսաստան, Բելարուս, Հայաստան եռյակին։ Ռուսաստանում սպառման ծավալը տարեկան աճում էր 28%, ճգնաժամի արդյունքում այն նվազել ավելի քան 20%։ Այսօր կոնյակի գործարանը ստիպված է հրաժարվել իր ծրագրերի ուղիղ կեսից։ Հիմա մեր ամբողջ պրոբլեմը ոչ թե կոնկրետ կոնյակի գործարանի պահով հարցերը լուծելն է, գլոբալ խնդիրները, որպեսզի խաղողագործությունը, խաղողի գնումները և այլն կարողանանք կազմակերպել։ Այս տակառներում կոնյակն անցկացնում է իր հանգստի շրջանը։ Այդ շրջանը սովորաբար տևում է մոտավորապես 6 ամիս, թե ինչքան կտևի համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամը, ոչ ոք չի կանխատեսում, բայց այդ ժամկետը կարող է ազդել այս տակառում հանգստացող կոնյակի վրա։ 6 ամսյա հանգստին կարող է հետևել պարտադրված երկարաժամկետ հանգիստը։